պատվաստվել եք արդեն։ Չէ։ Իսկ պատվաստվելու եք։ Եթե անհրաժեշտություն զգամ, հա։ Ոչ։ Չէ։ Իսկ պատվաստվելու եք։ Ուսում եմ, բայց ոչ հիմա, որտեղ հիվանդացել եմ, դեռ 10 ամիսը չի լրացել։ Այո։ Որ պատվաստանյութով։ Սպուտնիկը։ Ներեկ էլ շտապում եմ։ Չէ։ Իսկ պատվաստվելու եք։ Չեմ կարծում, կամ հա, կամ չէ, չգիտեմ։ Այո։ Դեռ ոչ։ Բայց պատվաստվել։ Այո, պատրաստվում եմ պատվաստվել։ Որ պատվաստանյութով եք ուզում պատվաստվել։ Pfizer-ը, եթե կա, իսկ եթե չէ, երևի Sputnik։ Չեմ էլ նախ, չեմ էլ պատրաստվում պատվաստվեմ։ Ինչու՞։ Որովհետև ինքը հենց ոտքից գլուխ իրանց թույնա ներկայացնում պատվաստանյութը։ Վրազում է։ Չէ, շնորհակալ եմ։ Չէ, չէ։ Ոչ, ճիշտ ասած։ Իսկ պատվաստվելու եք։ Չեմ պատրաստվում։ Չեմ հավատում պատվաստումներին։ Չէ։ Իսկ պատվաստվելու եք։ Այո։ Որ պատվաստանյութով։ Ես չինականն եմ նախընտրում։ Դեռ չէ։ Պատվաստվելու եք։ Այո։ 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 Որ պատվաստանյութով։ AstraZeneca։ Ոչ։ Իսկ պատվաստվելու եք։ Ոչ։ Չեմ որոշել, դեռ չեմ կարի ասեմ։ Չէ, ճիշտն ասած չեմ ուզում պատվաստվել։ Ինչու՞։ Չգիտեմ։ Ոչ, բայց պատրաստվում եմ։ Ոչ։ Ոչ, ոչ։ Մենք պատվաստվել ենք, ես Ռուսաստանից եմ, այնտեղ պատվաստվել ենք։ Տեղ եկեք, որ կառավարությունը այսպեսի մի փոփոխություն է մշակել, կամ պատվաստվել, կամ ամիսը երկու անգամ թեստ հանձնել։ Հա, ու գտնում եմ, որ ճիշտ է, որպեսզի մարդկանց ավելի շատ հորդորեմ, որ գնան դեպի պատվաստմանը։ Կողմ եմ պատվաստմանը։ Չէ, տեղակ չեմ։ Նախքան այդ որոշումը ընդունելը, ինձ թվում է պետք է հարցնեին ժողովրդից, որովհետև իրանք սկզբից ասել էին, որ դա ոչ պարտադիր բնույթ է կրելու, ստացվում է, որ խափել են այս դեպքում, արդեն առաջացած միտք արդյոք պատվաստվել թե չպատվաստվել։ Ինձ թվում է վատ որոշում չի, ճիշտ է, ուղղակի ռեալ չի, թե չէ որպես որոշում, չգիտեմ։ Ես կարծում եմ ամենամեծ անձի հակամարմինը դա լինել վստահ եւ չվախենալ այդ հիվանդությունից։ Արդեն տոնց որոշում կա։ Չգիտեի, չեմ կարա ասեմ։ Դե իրավական ակտ է, կամ կորոշեն պատվաստվել, կամ էլ տեսավորվել։ Չգիտեմ ճիշտ ասած ոչ իրենից։ Մեր կառավարությունը իր բարձունքի վրա է, շարունակման աղքիններից եկող բռնապետությունը ու մեր կառավարությունը ավելի լավ է մտածի մեր հանձնած հողերի մասին։ Տեղեկ չեմ, չէ։